Շուշիի շրջանային բուժմիավորման աշխատակիցներն են նոր կորոնավիրուսով վարակվածներին Բերդաքաղաքի հիվանդանոցում նրանք են սպասարկում ու բուժում։ Հյուրերը Արցախի ազատամարտիկների միության ներկայացուցիչներն են։ Հերթական այցն է, այս անգամ երախտագիտություն են հայտնում բուժաշխատողներին դրամական պարգևների տեսքով։ Նրանք կարելի է այսպես ասել, այս պատերազմի, այս հիվանդության առաջնագծում են։ Թող Աստված առողջ պահի նրանց, որպեսզի իրենք էլ կարողանան առողջություն տան մեր ժողովրդին։ Խորին շնորհակալություն մեր բուժաշխատողներին։ Նաև Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնում պարգևավճարային ընդհանուր ֆոնդը կազմում է 3.560.000 դրամ։ Արցախի ազատամարտիկների միությունը որոշել է հաճելի անակնկալ մատուցել բուժաշխատողներին մասնագիտական տոնին ընդառաջ։ Շնորհավորում ենք Արցախի և Հայաստանի Հանրապետության բոլոր բուժաշխատողների մասնագիտական տոնորվա կապակցությամբ և որոշել ենք անմիջապես կորոնավիրուսի հետ կապված առնչվող բոլոր բուժանձնակազմին միության կողմից որպես պարգևավճար խրախուսենք ֆինանսական գումարներով։ Դրամական պարգևները նախատեսված են նոր կորոնավիրուսի դեմ պայքարող բուժաշխատողների համար։ Նրանք 65 հոգի են Շուշիի շրջանային և Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոններից։ 4 բժիշկ, թերապևտիկ բաժանմունքի և ծրագիրը ղեկավարող բուժգծով տեղակալը, 1 գլխավոր քույր, բուժքույրեր, մայրապետներ և լվացարանի աշխատողներ, թվով 45 հոգի։ Պիտի ասեմ, որ ամբողջ անձնակազմը պայքարում Այդ 45 մարդ նրանք են, որ անմիջական շփվում է ամենօրյա ռեժիմով այդ հիվանդների հետ։ Նվիրատվությունը չափման միավոր չունի, կարևորն այն հարգանքն ու ուշադրությունն է, որին արժանանում են պարբերաբար, վստահեցնում է Հանրապետական բժշկական կենտրոնի գործադիր տնօրենը։ Շնորհակալ ենք մանավանդ, որ կիրակի օրը տոնում ենք բուժաշխատողի օրը և այդ ուշադրությունը, որ Ազատամարտիկների միությունը ցուցաբերեց, իհարկե գեներալ Կարապետյանի գլխավորությամբ Ես համար շատ հաճելի է։ Բուժաշխատողները հորդոր ու մաղթանք ունեն, որ քաղաքացիները խստորեն հետևեն կորոնավիրուսի տարածման դեմ պայքարի կանոններին, իսկ հիվանդներին շուտ ապույտ կազդուրում ու ամուր առողջություն։ Գենադի Երեմյան, Բովիկ Արաքելյան, Արտավազ Գրիգորյան, օր։